Հայ ձերը տա մատարիքայի այսօր շարունակում ենք Schoolboy Runaway-ը սամպում, քանի որ ես ռուբրիկան ձեր դուրս շատ շատ է գալի ու ես հատուկ ձեր համար նոր բաներ եմ մտածել այս ռուբրիկայի համար, այնպես որ անպայման նայելուց առաջ դրեք լայքը եւ անցանք խաղին։ Դե ինչ արդեն տեսնում եք սիրելիներս, 6 հատ մամա, 6 հատ papa, արելի չանում արային մաման, այ խուժան մամա, լավ չենք շեղվում սիրելիներս, 6 հատ մամա, 6 հատ papa, ու ով ինձ խփեց, նայեք ինչա շաում, շաումը վաս 2114 մեքենան այս սերվերում թանգնվեր Evolve Roleplay-ում, всё, սաղացում են դզեց, էսիչ լավ նվերները, ես հիմա միացրել եմ այս ադմինսկի բառը, որտեղ ցույց է տալի թե ով է ինձի խփում, ով է ինձի սպանում, եւ հիմա սկսում ենք խաղը։ Ես գնում եմ պահկվեմ, այս անգամ ավելի դժվար է, պայմանները սաղ ունեն իրancs մոտ բիտաներ, ես զենքը սպանում եմ, ունեմ 200 կյանք եւ գնում եմ պահկվելու, ու մի հատ փուճուրիկ ինտերիերի մեջ ենք, այն որ չգիտեմ, ստե ինձ թվում է շատ հեշտ կգտնեն ու կսպանեն ինձ։ Դե ինչ, գնացինք, ես վախում եմ ահավոր ձևի, որ հեսա գալու են միանգամից հարցակվեմ վրես, ստե տեղ կա գոնե փախնելու, ինձ թվում է ստե տուպիկա ժորտ, օրը գնացինք, ստե տուպիկա հաստատ, վայ օրը սարև եկան, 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 նայք, օրը էս ինչ ուժեղ հարցակում ու էստե շատ դժվար է խաղալը, որովհետև իրոքից այն որ քարտեզը ահավոր փոքր է ու շատ հեշտ է մատարիքային խփել մերցնելը, ժամանակը գնացել է, 5 րոպե ժամանակ ունեն իրանք, եւ եթե կարողանան 5 րոպեում ինձի խփեն, այն որ պրիզը ստանում է 2114 խփողը։ Դավայց հենա որ բեզամ թռնում ենք 12 հոգի մատարիքայի հետևից ընկած ու հենա որ ոչի բան չեն կարացե անեն, բայց հենց արդեն չկարանամ էլ վազեմ, դուք ջոգեք ինչա ալնում վիճակս, այն որ եկեք դաժե միացնեմ, որ կյանքերը ստենանք, դուբին կեքով են ահավոր ուժեղ զենքերով սելներս, եւ ամորացա ասեմ, հենա սկինը նայեք, Անդրեյի սկինն եմ քաշե ժորտ, փուճուր երեխու սկին հատուկ ձեր համար, արա չի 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 չի, թռանք թռանք ժողովուր, թռանք, քանի չեն եկե, դավայ ու արա ուրտե պահկվեմ, սաղ տուպիկա հորը սարև եկան, իրար են տփում դաժը ձեռի հետ արդեն, թրի թրի թրի, օրը թրի ախպերական, դու կարող ես, այ չի վազում, վսյո օրը կրվա, օրը մերը հաստատ, ես էլ չի վազում, չի վազում Անդրեյը, ով ոչ, ով ոչ, քցին ու գլտփում են, Անդրեյ թրի, վերջի ուդար ով տվեց ինքն է հաղթում 2114, հենց հիմա նայում եմ ադմինսկի բարով, արա դե թողեք փախնեմ, թողեք Ահա, ահա, ոնց որ փախնում է Անդրեյ։ Դավայ, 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 իրար խփեք, սատ կսրեք, ինձի մի խփեք։ Ահա, արա նայեք, ես էլ եմ խփում։ Վսյո, Անդրեյը խփեց սաղին փախա, որը սարև է, ի՞նչ ուժեղ էր։ Անդրեյ, դավայ, դու կռնաս։ Անդրեյ, դու հզոր ես, Անդրեյ չիկ, դավայ, մայլինքի մոյ։ Դարագոյ մոյ, դավայ, Անդրեյ չիկ։ Չի, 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 չի։ Մի հատ ուդար ամելացե, ով տվեց գնումա։ Ո՞վ է տալի վերջի ուդարը։ Արա այսովա, ով է։ Ով է, մատարիկի ֆաններ խփեց։ Ու ինքը հաղթում է վաս 2114-ը, որը շատ շուտով փոխանցենք իրան այդ կոդը, այն որ շատ ուժեղ անցավ, դաժե ուզում եմ երկրորդ ռաունդն է անցկացնենք, որտեղ շատ հետաքրքիր էր, եկեք գնանք նորից նույն ինտերիերը և նորից անցկացնենք մերապրիացիան։ Դե ինչ, հիմա գալիս է մյուս փուլը, եկեք հաշվենք 1, 2, 3, 4, 5, 6, 6 հատ, 7 հատ մամա, 1, 2, 3, 4, 5, 6 և 7 հատ պապա սիրելներս։ Հիմա ես ինձ դրում եմ Անդրեյչիկի սկինը ու հիմա 7 հատ papa, 7 հատ mama-ով ընկնում են հետևիցս ու այն որ չգիտեմ ինչա կատարելու, ձեր լայքը անպայման դրեք, որտեղ բոլորի դուրը գալիս է այս վիդեոները եւ ես շարունակում եմ նկարել ձեր համար։ Հիմա եկեք երկրորդ փուլի պրիզը ձեզ ցույց տամ։ Երկրորդ փուլի պրիզը կլինի սիրելիներս կոստյում Star Wars-ը, որը արժի 234 ռուբլի, բավականին հետաքրքիր կոստյում։ Այսօր փողի տեղը ուժեղ բաներ են խաղարկում ժողովրդս, ձեր համար որպեսի հետարկության մասնակցեք մերապրիացիաներին, ու այս անգամ իմ կյանքերը մի քիչ շատ է, ավելի ճիշտ ունեմ 200 հատ, ուրեմն բան բրոնիկ, այո 200 հատ բրոնիկ ունեմ, եւ այս անգամ եկեք միտեղ մանգանք պահկվելու, այս արդեն է կան ախպեր, գո գո գո, վսյո հելանք, թռանք, վսյո սաղովի հելանք, գո, հիմա 200 բրոնիկ ունենք, 200 կյանք ու տեսնենք կարողանում են արդյոք ինձի խփել թե չէ, ժողովուրդ եկեք լստե պահկվեք, եկավ, թրի Անդրեյ, թրի Անդրեյ ջան, արա թրի, արա ի՞նչ են ուզում ես սրան քեզնից, հոփ հոփ խապսենք տալի, ըհը խապս տվինք, թռանք, շատ լավա, վսյո գեթում ենք բանս, որտե՞ղ ես, բանտախուսներն են գեթում, արա եկա ախպեր, վսյո կողներով թռա փախա,
Որ էսիս խապսեր եմ տալի։ Հոպ, մեկը բռնեց հանկարծ շատ վատ ալինելու վիճակս, ռոպեները գնում են 5 ռոպե ժամանակ ունեն ինձի սպանելու համար, բայց ինձ թվում է շատ հեշտությամբ կսպանեմ, որտեվ էս էլ չեմ կարանալու, վազեմ ու կցելու են տուպիկ, թրի, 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 որ, արա չէ, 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 թրի, վսյո, վսյո, իրան են տպում, չեն ճոգ է, որ Անդրեի են դեջի։ Նատուրին դե իրար սխկմ են սաղովի ու էտի շատ լավ, որտև կյանքերը կիշնի իրանց ու են, որ չեն կարա են ինձի սպանեն, ինչքան պակասել են, ենքան լավ, թրի Անդրի, թրի, արա ու դու վատ չես Անդրի ջան, արա ես ինչ ես անեմ, հը, դավ է, դավ է, դավ է, փախանք, փախանք, շատ լավ է, շատ լավ է, ժորդս, բայց էլ չեն կարում վազենք, գեր օրս արև էլ չեն կարում վազենք, այսի, այսի վսյո, վսյո, ընդանք բանտա խուցը, չէ, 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 դավա ես եմ խփում, Անդրեին ա խփում հիմա, օպա, խփինք ազատվանք, դավայ, վսյո, վսյո, թրի, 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 չգեմ 5 րոպեն լրացել է թե չէ, ինձ թվում է չէ լրացել ժողովրդ 5 րոպեն, բայց էլ չեմ կարում վազեմ հետքյա հավորը, էտի շատ վատ է, քանի որ սիրելիներս, ես չեմ կարում վազեմ ու իրանք շատ հեշտությամբ կարան ինձ խփեն, եկան, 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 վսյո, թռնում եմ, թռնում եմ, դավայ, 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 վսյո, հենա, իրան են խփում, իրար են խփում, էսիշ թռնել է, թռնում արել պուճուրիկ Անդրեի սաղից, են որ սաղից թռնում է, սաղից թռնում է, բայց չի կարում վազի խեղճ հարիֆը, չէ, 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 բրնե խփում են, չէ, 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 արա տեղ տվեք, մուտքը փակել են, էսիշ տակտիկա է, էսիշ տակտիկա է, ես է իրանց եմ խփում, դավայ, արա իրար տվին սպանին, յուրաս հայլին սպանին, ժողովուրդ, թողեք էթամ, թողեք էթամ, ընգեր, թողեք, թողեք, 150 կյանքա մնացե ու թռնում է Անդրեյը, դավայ, տպելով մորը հորը, 78 կյանք, դավայ, դավայ, փախավ, արա գվատ են ամ, ընգեր, էսի չա կատարվում, էսի չա կատարվում, արա, թռավ Անդրեյը, արա իրա պուճուր հայով, հալով թռավ, ընգեր, 60 կյանքա մնացե ու չեմ կարում վազեմ, չէ, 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 թրի, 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 Անդրեյ, թրի, թրի, Անդրեյ ջան, 56 կյանքա մնացե մոտդ, պտի ձգես անցնես ընկերես փուլը, ձև չի քեզի սպանեն, վսյո, լավա, լավա, թռել ենք, հենա դե իրար են ուտում ախպեր, իրար ուտում են, չեն կարում ինձ տպեն, նատուրի չեն կարում տպեն, չէ, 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 եկան, եկան, խփում են, խփում են, ովա, մեկի պարկսրին, մամային պարկսրին, արա, ովա, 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 Ռուբշարմ, Ռուբշարմը, հենա, տեսակ, տեսակ, որ Ռուբշարմն էր, շուտով կկապնեմ ենք և կտանք իրա Star Wars-ի կոստյումի կոդը, որ ինքը կարողանա ակտիվացնի այդ կոդը, ես այսօր շատ ուժեղեր եմ, որ Skullboy Run-ի սերիան, իրոքից շատ լավն էր, ստացի, ես իմ Telegram-ում մինչև այս մեռապրիացիան սկսելը հայտարություն էի թողել, որ ես սկսում եմ Skullboy-ի մեռապրիացիա հենց հիմա։ Եթե բաժանորդագրված լինեք իմ Telegram-ին եւ ուվիդամլենյաները միացրած լինեք, ապա այս ցանկացած մեռապրիացիայի ժամանակ ես նախորդ կհայտարեմ, դուք կմտնեք խաղ եւ կսկսեք մասնակցել, նույնպես կհայտնվեք վիդեոյում ու կունենաք հնարավորություն շահել ուժեղ պրիզներ, օրինակ մեքենա կամ ուժեղ կոստյում, սկին, չգիտեմ, ինչ-որ թանգանոց ռուբլիներով բան։ Այնպես որ սիրելիները, ձեզ տենամ, բոլորդ հենց հիմա իմ Telegram-ին բաժանորդագրվում եք, նկարագրությունում կարող եք գտնել Telegram տողը, բաժանորդագրվեք, իսկ հատուկ այն բաժանորդներից համար, ովքեր չհասցրին մասնակցել, ինչ-ինչ պատճառներով չեկան, չմասնակցեցին եւ ոչ մի բան կամ չհաղթեցին, չկարողացան հաղթել, հատուկ ձեր համար մի հատ պրոստը խաղարկություն վիդեոյի տակ ասեմ ինչ են խաղարկում։ Ուրեմն եկեք խաղարկենք այս Kuvalda աքսեսուարը, որը արժի 200 ռուբլի, շատ գեղեցիկ հետարքիր աքսեսուար ձեր խաղացողի համար։ Մասնակցության պայմաններն են գրել ձեր նիկը կոմենտներում, բայց եթե իմ պրոմոկոդը չեք գրել, չեք կարող մասնակցել։ Պրոմոկոդը գրում եք մենյուում, պրոմոկոդ բաժնում #մատարիկ կամ էլ սիրելիներս դրատեղը գրում եք հրավիրողի դաշտում, երբ որ նոր եք միանում սերվեր, եւ հիշեցնեմ, որ երկրորդ լեվել հասնելուց հետո, եթե ապացույցները ուղարկեք, որ սեպտեմբերի 14-ից հետո եք ակաունտը գրանցել, ապա ձեզ տալիս եմ 300 000 դոլար պլյուս այն 400 000 դոլարը, որ քվեստը կատարելուց ստանում եք, այսինքն 700 000 դոլար իմ կողմից ստանում եք դուք իմ #մատարիկ պրոմոկոդը գրելու համար, եւ մասնակցում եք ամեն վիդեոյում խաղարկություններին, ուժեղ բոմբ խաղարկություններին, որ կարող հարստանակ process-ից մաժորի պես ապրեք այս սերվերներում։ Դե ինչից հիմա ասենք անցած խաղարկության արդյունքներին։ Ոնց հիշում եք, անցած սերիայում խաղարկում էին Կոստյում Վենոմը, Տաքսիստի սերիայում 27 կոմենթ հավաքվեց, շատ ոչ սերիայի իրոքից ստացվեց։ Լեոնարդո Վասկես, մասնակցում եմ, շնորհավորում եմ ախպերս։ Դու հաղթեցիր Կոստյում Վենոմը, որը արժի բավականին թանկ գումար Evolve Roleplay սերվերում։ Իսկ այսքանով սիրելիներս, եկեք վերջացնենք այսօրվա սերիան։ Կապտվիրի մետ մատարեք տագիկցի կա ինստագրամը, որպեսի ստանաս քո նվերը, և բոլորի շնորակալություն նայելու համար բոլորին հաջողություն։